ձեզ չի մտահոգում, որ բոլոր այդ մարդիկ Հայաստանից, ովքեր որ մեկնում են, Ռուսաստանում են ապաստան ստանում, Միքայել Հարությունյան, Պողոսյան, Վագն Հարությունյանը, նախկին գլխավոր դատախազը, Ռուսաստանը ըստ էության այսօր որևիցե մեկին այս աղմը կարույց գործերով չի արտահանձնել, Միհրան Պողոսյանի դեպքում տեսանք, որ նշված է, որ ես այդպիսի համընդհանուր գնահատական տալու հիմքեր այս պահին չունեմ, թվարկած անձինք ունեցել են ամեն մեկը անհատական պատճառներ, որոնք կոնվենցիայով ամբողջությամբ եւ հստակ ամրագրված են, հետեւաբար մեր համար այսպես կոչված այդ կարծում եմ մեկնողներին պետք է հարցնենք, հեշտ է երևի Ռուսաստան գնալը, Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է, ու մեր շատ ավելի բաց շփման ռեժիմներ ունենք, որի հետ շատ ավելի բաց ու ազատ շփումների ելումուտի պայմաններ ունենք։ Հիմա մի երկիր կա, որտեղ որ վիզային ռեժիմ կա, խստացված վիզային ռեժիմ կա, բնականաբար այդ երկիր չի կարող գնալ։ Երկրներ կան, բայց մեկնում են հենց ռուս, դուք էստեղ կարծում եմ մենակ Ռուսաստանում չի, առաջիկայում կիմանաք նաև այլ երկրում եմ գտնվում։ Փախնողի հնարավորությունները որ ներում, այսինքն ամեն փախնող իր հնարավորությունների գյորը կարծում եք իրանք այնտեղ հնարավորություն ունեն փախնել։ Կոստանյանը փախել է, Կոստանյանը փախել է, որ ես այդպեսի բան գրավատության խնդիր կա, որ ինքնին Հայաստանի Հանրապետությունում չի գտնվում։ Ես այդպեսի բան չեմ կարող ասել։ Պարոն Դատախազը, Գյորայի մեջ մտնում ես, Հաշիկ Սարգսյանի որդին Գոնսալեսը հնարավոր է նա չարտահանձնի։ Բոլորի մեջ Գյորան մտնում է։ Պարոն Դատախազ, այս դեպքում ձեր աշխատանքի թերացումը չեք տեսնում, որ բոլորը այդպես Գյորայով կարողանում են փախնել եւ խուսափել նախաքննությունից։ Դուք այստեղ ո՞նց կգնահատեք այդ դեպքում ձեր աշխատանքը, որ բոլորը կարողանում են գնալ գործընկեր երկրներ առանց վիզայի, առանց չգիտեմ ինչի։ Եթե վիզա չի պահանջվում, ինչ վիզայով գնալու մասին է։ Շատ լավ, յուրաքանչյուր կոնկրետ դեպք մեր մոտ վերլուծվել է եւ յուրաքանչյուր կոնկրետ դեպքում մեր կողմից անօրինականություն կամ օրենքով սահմանված ընթացակարգերի պատճաշ չպահպանում իմ կողմից չի արձանագրվել ոչ նախաքննական մարմինների աշխատանքում, ոչ դատախազական աշխատանքում։ Մենք որքան էլ որ ունենանք վարկածներ, ունենանք նախնական տվյալներ, ունենանք առավել եւս համոզմունք եւ հակվածություն, միևնույն է յուրաքանչյուր անձի իրավունքները պաշտպանելու խիստ անհրաժեշտություն ենք, որտեւ այսօր որքանով ձեր մոտ հարց կառաջանա, թե թերացել եք, որ գնացել են, վաղնել որևէ մեկին առանց բավարար հիմքի ելքը արգելելու դեպքում, նույն ձեր մոտ կամ ձեր գործընկերոջ մոտ հարց կառաջանա, թե ձեր թերացումը չէ, որ այս մարդու ելքը ապօրինի արգելել եք եւ այլն։ Եթե Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերներն է եւ լավ հարաբերություններն են, ինչու՞ չի ստացվում նրանց հետ այնպես աշխատել, որ արտահանձնեն։ Հիմա դուք այդ եթեով կասկածի տակ եք դնում այդ ռազմավարական գործունեությունը։ Ես կասկածի տակ չեմ դնում, որովհետև դա պաշտոնական մեր երկրի վերահսկողականությունն է։ Չէ, մենք այստեղ խոսք ունենք իրավական, ես վստահ եմ, որ կտեսնեք։ Երբ, պարոն Դավթյան, արտահանձնումները երբ կլինեն, մարտի 1-ի գործող գլխավոր մեգադրիալները Միքայել Հարությունյան, Վահագն Հարությունյան, Վահագն Հարությունյանը, Միքայել Պողոսյանը, Միքայել Պողոսյանը, որ ես ձեր նույն մտահոգություններով ի պաշտոնե ձեռնարկում եմ բոլոր միջոցները։ Երբ որ ես իմ ձեռնարկած բոլոր միջոցների արդյունքում կունենամ ոչ ադեկվատ հաստարկներ, այդ ժամանակ ես էլ կմիանամ ձեզ եւ կասեմ, որ ունենք այսպիսի իրավիճակ։ Ինչ չեմ արի, ուրիշ բան կանեմ։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։